Մենք քննարկելու ենք մի շատ հետաքրքիր կարևոր մի հարց, պահքի խորհուրդը, որովհետև մենք հիմա գտնվում ենք պահքի մեջ մինչև զատիկը։ Բայց ես իմ խոսքը ուզում եմ սկսել մի բնաբանով։ Աստծո գործերը անքննելի են։ Եվ մեջ բերել ինչի են անքննելի։ Այսինքն մենք չենք կարող քննել նրա գործերը։ Ես ուզում եմ բերել ամերիկահայ աստղագետ Գնել Դուրյանի մտավորականը եւ 21-րդ դարը գրքից մի ամփոփում, որ նա նկարագրում է տիեզերական բոլոր մարմինների վերաբերմունքը երկիր մոլորակի վրա, նրանց շարժումները, նրանց բոլոր երկրագնդի հետ կապված բաները եւ նշում է բազմաթիվ հաստատումներ, որոնք հազարամյակների ընթացքում չեն փոխվել։ Եթե նրանք հանկարծ շնչի նույնիսկ 1%-ով շեղվեն, երկիր մոլորակի վրա կյանքը կդառնա անհնարին։ Էլ չեմ խոսում մարդու օրգանիզմի մասին, ովքեր գոնե մեկ անգամ առնչվել են կենսաբանության հետ, մարդու ֆիզիոլոգիայի կամ կենսաքիմիայի հետ, կհասկանան, որ դա մի ուրիշ ստեղծագործություն է։ Ուրեմն սա Աստծո ստեղծածն է։ Իսկ մարդը իր պատմության ընթացքում մեկը մի քանի տարի առաջ գրել էր, ստեղծել է ընդամենը մի ժամացույց եւ ուզում է քննել այդ հզոր արարիչի գործերը, այսինքն ժամացույց, որը անընդհատ փչանում է։ Հիմա մենք պետք է փորձենք մեր ժամացույցային տրամաբանությամբ որոշ հարցեր պարզաբանել։ Մեր հայ առաքելական եկեղեցու կարգով տարվա մեջ 160 պահքի օրեր կան, որից 117-ը ծիսական եւ մնացած օրերը ամեն շաբաթվա, չորեքշաբթի եւ ուրբաթ օրերը պահքի օրեր։ Դրանք ինչ իմաստ ունեն եւ ինչի համար է վերջապես։ Ուրեմն մարդու կենսագործունեությունը ապահովելու համար անհրաժեշտ է էներգիա։ Որտեղից է մարդը ստանում այդ էներգիան։ Սննդի միջոցով օգտագործում ենք ճարպեր, ածխաջրեր, սպիտակուցներ, որոնք մարսողական համակարգում քայքայվում են եւ բջիջներում անջատվում է դրանից էներգիա, էներգիայի մի մասը ջերմության ձևով ցրվում է, դրա համար մենք տաք ենք եւ մնացած մասը ամփոփվում է AEF, ադենոզին եւ ֆոսֆորական թթվի քիմիական կապերում։ Եվ օրգանիզմի կենսագործունեության համար, երբ անհրաժեշտ է էներգիա, այդ կապերը քանդվում են եւ էներգիան օգտագործվում է օրգանիզմի տարբեր գործառույթների ժամանակ։ Բայց պարզվում է, որ այդ էներգիան, որը մենք ստանում ենք սննդի միջոցով AEF-ից, շատ չնչին է այն էներգիայի համեմատությամբ, որը պետք է մեր գոնեն մկանային եւ նյարդային գործունեության համար։ Իսկ այդ մնացած էներգիան որտեղից է գալիս, որտեղից է հասնում։ Դա գալիս է տիեզերքից։ Պյութագորաս ասում էր, երկրի ամենահեռավոր բարձունքներից անընդհատ երկիր է գալիս, հոսանքներ եւ էներգիա չէր ասում, ինչ որ բաներ։ Մեր հնդկական բժշկության մեջ այդ ինչ որ բանը կոչում է պրանա, չինացիների մոտ չի, մեր կոչում էր հոգի։ Իսկ մեր ժողովուրդը այն ինչի մասին, որ ես հիմա խոսում եմ, ոչ թե փորձով, այլ էմպիրիկ փորձով դարերի ընթացքում հաստատված բաներ են, մեր ժողովուրդը ասում էր։ Օրինակ, ասում էին, որ ով առավոտյան շուտ է արթնանում, նա ստանում է Աստծո օրհնությունը։ Իսկ ինչ էր այդ օրհնությունը։ Հիմա որ նայում ես ժամանակակից տեսանկյունից, որ վաղ առավոտյան տիեզերքից գալիս են պրոտոնների հզոր հոսք, երկիրը ներշնչում է, որպես կենդանի օրգանիզմ, այդ պրոտոնները շնչում է ինքը, եւ դրանից սնվում է օրգանիզմը։ Իսկ ինչպես է անցնում այդ պրոտոնները, ինչպես են մտնում մարդու օրգանիզմ։ Մեր շնչառական ուղիներով եւ մաշկի միջոցով։ Դուք բոլորը ծանոթ եք
արևելյան բժշկության այս մեթոդներին, որ մաշկի վրա կան մոտ 6000 այդպիսի կետեր, այդպիսի կենսաբանական ակտիվ կետեր, որի միջով այդ պրոտոնները թափանցում են օրգանիզմ։ Կորեացի գիտնականները հայտնաբերել են, որ մաշկի վրա այդ ակտիվ կետերը օվալաձև կամ կլոր կտրվածքով մանրադիտակային խողովակներն են, որոնք գնում են այս կամ այն օրգան, այսինքն կապված է մարմնի այդ հատվածը, կապված է ներքին այս կամ այն օրգանի հետ։ Եվ երբ որ ինչ-որ պատճառներով, վատ սնունդից, ինչ-որ տարբեր պատճառներով այդ անցքերը փակվում են, արևելյան բժշկությունը օգտագործում է ասեղնաբուժություն, ասեղների միջոցով բացում է այդ անցքերը։ Իսկ պահքի ժամանակ առանց ասեղնաբուժության, որը ինքնըստինքյան մաքրվում են այդ կետերը, պահքի խորհուրդը դա է, որ մաքրվի օրգանիզմը ճարպոտ սնունդից, անորակ սնունդից, այդ անցքերը փակվում են եւ պահքի միջոցով այդ անցքերը բացվում են։ Մեր պահքի խորհուրդը սա է։ Հիմա պահքը, սննդային պահքը կդառնա ուղղակի դիետա, որը օգտագործում են շատերը առողջության նպատակով, նիհարելու նպատակով, բայց պահքի բուն իմաստը նրան նաև հոգևոր պահքի մեջ լինելն է։ Այսինքն պետք է մաքրենք նաև մեր հոգին, մեր հոգևոր դաշտ։ Իսկ ինչ է հոգին, ասեց Պավլովը, ինչ է հոգին, բայց որտեղ է դա գտնվում։ Երբ կարդում ես Յասինյեցկու գրածը, նա ասում է, որ հոգու զետեղարանը դա սիրտն է։ Եվ այնքան օրինակներ է բերում սաղմոսներից, տասնյակ սաղմոսներից նախադասություններ, որտեղ ապացուցում է, որ սիրտը, որ հոգու զետեղարանը դա սիրտն է։ Եվ ինչ ենք ասում մենք, հաճախ ենք ասում, չէ, սիրտը տառապում է, սիրտը ցավում է, սիրտը թախծում է, հրճվում է, զգում է, վկայում է եւ այլն։ Այսինքն սիրտը հոգու զետեղարանն է։ Բայց հարց է առաջանում, բա գլխուղեղը ինչ է։ Ուղեղը մտքեր արտադրող չի։ Իհարկե ուղեղը կարգավորում է մեր ամբողջ օրգանիզմի ֆունկցիաները, բայց ինքը մտքեր արտադրող չի, ինքը մտքեր ընդունող է։ Եվ գալիս է այստեղ մտածում ես Նյուտոնի գլխին խնձորը ոչ թե ընկավ իսկապես, այլ այդ գաղափարը այնտեղից հասավ իրեն։ Կամ մենք էլ ենք օգտագործում, չէ, գլխի ընկանք։ Ասում ենք առանց հասկանալու, այսինքն դա եկավ մեզ մոտ եւ այդ մտքերը, որոնք ծնվում են հանճարեղ մարդկանց մտքերում, գլխում, ծնվում են, եթե իր ուղեղը միացած է այդ տիեզերական բանականության հետ։ Այն, որ մեր ցանկացած միտքը ակնթարթի արագությամբ դառնում է նրա սեփականությունը, Գարեգին Նժդեհը վաղուց գիտեր, ասում էր, դեռ բավարար չէ ունենալ սեփական խոկումները ունենալ, դուք ժամանակ առժամանակ քահանի ենթարկեք այդ մտքերը։ Այսինքն այն, ինչ որ հաստատում է Հովհաննես Դավթյանի հիմնարար դաշտի տեսությունը։ Հիմա այս պահքը ունի ինչ-որ տեսանելի արդյունք տալիս է, թե չէ։ Առանձին մարդու իմաստով ամեն մարդ ինքը կարող է ասել, բայց ես կարող եմ ասել երկրի իմաստով։ Բոլորդ լսել եք Սինգապուրի մասին եւ գիտեք, թե նա ինչ երկիր է, դա երկիր է, դրախտ է երկրի վրա, եւ ես երջանկություն եմ ունեցել 2 ամիս ապրելու այնտեղ։ Ու դու ուղղակի չես կարող պատկերացնել այն կարգ ու կանոնը, որ այնտեղ գոյություն ունի, որ գովում ես իրենց, ասում ես, այս ինչ հրաշալի երկիր եք ստեղծել, իրանք ասում են ոչ, Աստված օրհնել է մեր երկիրը։ Նրանց ուրեմն 75%-ը չինացիներ են, այդ չինացիների 25%-ը քրիստոնյաներ են։ Նրանք ամեն տարի բացի այս հայտնի պահքի օրերից 40 օր իրենց երկրի բարօրության համար պահք են պահում, որ Աստված միշտ օրհնած պահի իրենց երկիրը։ Սաղմոսների մեջ կա մի այսպիսի սաղմոս, ես ուզում եմ դա
կարդամ։ Քանզի այս ժողովրդի սիրտը կարծրացել է, ծանր են լսում իրենց ականջներով, իրենց աչքերն էլ փակ են, որպեսզի չլսի, թե երբևէ աչքերով տեսնեն ու ականջներով լսեն, սրտով իմանան ու դարձի գան, եւ ես էլ բժշկեմ նրանց։ Ես այ մարգարեությունից եմ։ Ինձ թվում է սա մեր մասին է ասված, այս տողերը մեր մասին են ասված։ Եվ որն է դրա ելքը։ Երկը տալիս է Վահանդերյանը իր հոգևոր Հայաստան հոդվածում, որ ազգը միայն արտաքին ուժերի զորությամբ, իրերի արհեստական դասավորությամբ չի ստեղծվում, այլ իր անդամների ներքին մտահոգեկան կերպարով։ Պետք է բացի արտաքին հնարավորություններից լինի եւ ներքին մի զորություն, մի հոգևոր ողում, որ մարդկանց համախմբում ազգ է դարձնում։ Քննեցեք ձեր սրտերը եւ նայեք, թե կա արդյոք այնտեղ հավատ, որով պիտի կենթանանա մեր հոգևոր Հայաստանը։ Եթե չկա, ապա զուր են ձեր ջանքերը նյութական Հայաստանի համար։ Նա չի կենթանանա, նա հոգով միայն կարող է կենթանի լինել։ Ես հավատում եմ կլինի հոգևոր Հայաստանը, կենթանի կլինի մեր հայրենիքը, ուրեմն կենթանի կլինի եւ Հայաստանը, որի համար մեր ժողովուրդը այսօր թափում է իր արյունը։ Կարծում եմ բոլորը սրա հետ համաձայն եք եւ ես ուրախ եմ, որ մենք այստեղ կան մարդիկ, ովքեր այդ տրամադրվածությունը ունեն հոգևորի նկատմամբ։ Նարեկացի արվեստի միության կողմից նախ ցես շնորհակալություն հայտնել Ինգա Հայրապետյան, որտեղ մեզի հոգևոր հովիվները գալիս են մեր մոտ եւ օրհնություն են պահանջում Տիրոջ կողմից։ Բայց դուք էլ ոնց որ Վահապան հրեշտակի նման հայտնվեցիք ու մեզ փոխանցեցիք ի վերուստ անլույսը, որ ցեզ դրված է եւ այն ինչ որ մեր հետ կիսվեցիք երկնային գեղեցկություն ունի, բոլորս վստահ եմ նույն զգացողությամբ ենք, որու համար մենք միայն ներշնչված ենք եւ Նարեկացի արվեստի միությունը ավանդույթ ունի, որ մենք մեր երախտագիտությունը հայտնում ենք փոքրիկ նվերներով։ Շնորհակալ եմ։ Նրան մասի չէ, նուրը ունի իր տեղը, բայց նաև ես կուզեի ցեզի, քանի որ այդքան հոգևոր էր ձեր էությունը եւ ձեր խոսքերը եւ ձեր աուրան, ձեր լույսը, պետք է ընդհանուր երրորդության գաղափարներ մենք գիսվենք իրար հետ, որտեղ երրորդության մեջ կա աստվածային խորհուրդ։ Այնքան խորհրդավոր է այս ամեն ինչ ձեր կողմը մեզ ուղղված, որն համար միայն կարելի է խոնարհվել։ Ես կուզեմ ցեզի ուղղել մեր վերջին հրադարավությունը նվիրել, ընծայել ոչ մի Արցախը կանչում է։ Եվ այն մտքերը, որ հնչեցրիք, մենք Արցախը գործրինք, պարզապես որովհետև դիտեր եկավ, որ մենք Աստծո օրհնությունը չարժանացանք։ Եվ այնքան հելացանք Աստծուն, որ այդպիսի մեծ կորուստ ունեցավ հայ ժողովուրդը եւ չեմ կարծել դա կլինի վերջին կորուստը, եթե շարունակենք հեռանալ Աստծուն։ Սինգապորին դա ասված, որ մի օր նմանվենք եւ մենք արժանանանք Տիրոջ օրհնության։ Իսկ քանի որ այդքան հոգեվոր է եւ ծեր այնքան ներդաշնակ է նաեւ մեր Նարեկացի արվեստի միության առաքելության եւ գործունեության ծեր խոսքերը եւ այդ մեր ծառայության մեջ մտնում է նաեւ նույն ձևի հուսավոր այսպես ցերնարկներ եւ միջոցառումներ դրա համար ենք որդեգրել Սուրբ Գրիգոր Նարեկացի անունը, որ միշտ կապը Տիրոջ հետ լինի եւ Աստծո հետ մենք այդպես ծառայենք այդ մաքրությամբ եւ ուղղությունը եւ օրհնությունը ստանանք եւ մենք ունենք Գրիգոր Նարեկացի դահերը,
որ կուզեի մայստրոն նվիրիցես եւ որտեղ իր մտահղացումն է եւ ինքը ստեղ ունի մեծ ներդրում այս հրատարակության հետ եւ ես ուզում եմ ցես իսկապես խորոց սրտ է շնորհակալություն հայտնել որ դուք ընդրել եք մեր օջախը եւ գիսվում եք մեր հետ եւ հուսով եմ դա վերջինը չի լինի ունենա շարունակական բնույթ եւ միգուցե միասին մի բան ծրագրեի մայստրո Խնդրեի որ դուք նվիրեիք նկարահանությանին հա եւ բացատրեի մայստրո շատ հաճելի է ձեզանից ստանալ նարեկացին մոտ 22 տաղ ունի բայց երկվող տաղերը մեզ հասել են 6-ն մեկը գիտնականները վերագրում են եւ մինադարում էսի բաներ մինադարի կապված կա որ շատ դժվար է ամենայն դեպս մեզ հասել է նաեւ մեկ շարական եղանակած շարական այսինքն այստեղ ինչ որ նարեկացից երկում է բացի մատյան ողբերգության աղոթագրքի ընկալքավսության որ երկվում է մեզ այստեղ չկա կան սայլամիչաներ ահեղ ձայնս, աչքն սովուսով և մյուս տաղերը կան նոտաները, կա ձայնագրությունը սա մի փոքրիկ հանրագիտարան է նոտաները կա, ձայնագրությունը կա և կա վերլուծական հոդվածը ինչպես մեկնաբանել նարեկացում և մանավանդ ես կուզենայի եթե ժամանակ ունենաք աչքն սովուսով Ես հիմա կարդում եմ Մատյան ողբերգությանը Մաքսիմ Ոսկանյանի թարգմանությունը, որովհետև դա ուրիշ է։ Վերջերս նաև Տեր-Մեսրոպն էլ է թարգմանել, Տեր-Մեսրոպ Քահանա Արամյանը, Վեմ ռադիոկայանի ինքն էլ կարդում է ամեն օր լսում եմ հեռուստատեսությամբ ես ռադիոյով, կարող այավ մի խոսքով սրտից սիրտ, ոնց որ Բեթհովենն էր ասում, սրտից սիրտ։ Դուք էլ հաստատում եք սրտի կարևորությունը, շնորհակալ եմ ձեզ։ Եվ ուզում եմ ասել մի բան, Անդրանիկի խոսքերը։ Ասում էր, երբ գլուխդ բարձին ես դնում, որ քրանաս մի քիչ մտածիր երկրի մասին։ Սա էլ էս ասացի դրամաբանության մեջ է, որ մտքերդ գնան այնտեղ եւ ասեմ յուրաքանչյուր ազգ այդ հիմնարար դաշտում ներկայացված է որոշակի տարածքում, որոշակի տեղ, ինչով է, ոնց է ներկայացված իր հավատով, իր մշակույթով եւ իր լեզվամտածողությամբ եւ ավանդույթներով։ Երբ 15 թվականին որոշեցին տոտալ ոչնչացնել հային որպես տեսակ, բայց չստացվեց իրանց մոտ, հայը նորից հառնեց, ինչու որտեղ նրա հոգին առողջ էր, ինչպես Գարեգին Նժդեհն ասում է, ազգի ոգին։ Եվ հիմա որոշել են այս վերջի տարիներին այդ ոգու հետ խաղալ, ինչպես ոչնչացնել նրան, ինչպես օտար ելևեջներով, կոմիտասի ասած վիբրացիաներով, երկերով, կլկլոցներով, ավերենդա, աղանդներով, քայքայենդա, ավանդույթները աղավաղեն, այսինքն մեր հոգևոր դաշտը, իսկ երբ հոգևոր դաշտը աղավաղում է, արդեն ազգի ոգին ուղեղը դառնում է, հիվանդանում է ցրված սկլերոզի նման, արդեն չեն կարողանում համախմբել։ Եվ երբ որ մարդիկ ապրում են այստեղ, բայց միտքները դրսում, նրանք խանգարում են ավելի շատ, քան թե օգնում են, եւ հակառակը, եթե դրսում են, բայց մտքով նրանք Հայաստանն են, Հայաստանն են նորոգում, մտորի թեկուզ, դա շատ կարևոր է։ Ես իմ ամեն հանդիպումների ժամանակ իմ խնդիրն է, որ մարդիկ մտածելով հեռանան ինչ-որ մի բան, եթե ես կարողանում եմ ասել, մտածեն այդ ուղղությամբ, որը եւ կդառնա երևի մեր ազգի նոր վերածննդի ինչ-որ մի բան։ Շնորհակալ եմ։